Մեկը կդրեմ զանգեմ ասի։ Ախպերս հələ պայի պեդալի վրա են ցավը տանը, մի հատ նոր բան ասե որ ստուգենք։ Նայ, աղը լցել ես, չէ։ Հա։ Սոդը լցել է։ Ձետը էս է։ Հա, աղը սոդան ձետը սա լոզացա վրա։ Ախպերս այդ մի հատ ֆենը, լսի, մի հատ ֆենը պահի վրա են, մի հատ այդ քթի վրա պահի, ես տենա միջև որ մասնա փայլուն, որը դուց կդրես։ Ֆենը պահի նորմալ 4 սա։ Ֆենովը ձետը չի չորա։ Չէ, փայլը գալիս է տեղը, զգում ես որ գալիս է։ Տիկ ջան, փայլը զգում ես որ գալիս է տեղը։ Փայլը եկավ տեղը։ Ախպեր փայլը չերել անց է սրա։ Ընկերս, հələ նաժովկեն ուր է ախպերս, հələ որ նաժովկից է։ Տիկ ջան, բան արա, էլի տակը մի հատ շոր փռի սրբիչ, որ այդ փշուրները կարող է մեծ կուսոկներ բան արվի, դրանք է կպահես նեղորվա բան է, էլի մի 4-5 գրամ կթափվի։ Հիմի մի հատը այդ այս կամերան նենց դիր, որ ես տենամ, այդ կդրելու պրոցեսը ու կդրի։ Բահի, աբրես, այդ ես թոմենա կամերան դու կդրի ախպերես։ Կդրի հեսա սայդենք էլ հասնում են, հետև գան, ակուրատին շորը պրի տակը, Տիկ, Տիկ ջան, այս դաշնամուրից էլի մանարի, ճարի ինչքան ըլնի 6000-ով առնեմ, էլի, բայց այդ ենց կստուգես, որ ոսկիները մեջ ըլնի։ Ախպերս հմի հենց հմի ձերովս պրացեդուրա եմ անում, հələ այդ մյուս պահի վրա են ախպեր։ Կդրի դե, կդրի, հա այդ ենց կդրի, ես քիթը կդրի։ Ախպեր հասան էլի ինգերես մի քիչ տեմպ տանք։ Ախպեր հակառակ կայնի, որ նորմալ կդրես, այդ մեկը մյուսին չխանգարի, այ այտենց։ Ախպեր մի քիչ առաջ մեզի քիթն է պետք, քիթ հետ կլոր մասն է մեզի պետք, այտենց առաջ կդրի այտենց։ Ոսկին ազնիվ մետաղ է, էլի դժվար է կդրվում։ Ախպերս հա մի հատ 6 մանետ տալու են քեզի 4 նահատուց քոնը, էլի։ Կդրվում ախպեր։ Հա, բա ոսկի է, բա ազնիվ մետաղ ախպերս, բա դժվար է կդրվում։ Զգուշ մատերդ։ Ախպերս այսօր եմ ես եկե Հայաստան, ցավը տանեմ, կդրի հասնում են դրանք, ժամանակ չկա։ Հա ջան։ Ինչ ենք անում, լսի կծնում եմ սենց տենամ։ Ուրա հələ տենամ, տակացրել ես լավ։ Հա։ Տես քսի, տես թափում ա գույնը։ Գույն տաբել էր նա ես երկա։
տես էդի ուրեմն չէ, ես հենց դեմից է ջոգի, ոտ գույն տվեց, հա, երկաթին։ Երկաթին գույն տվեց, հա։ Չէ, էդի չէ։ Ընկերս, հել։ Ինչ մատիրակ, եսի համարյա կարմրացած երկաթ էր, ինչ էր կտար, էլի։ Չէ, էդի մի համոզի աղբեր, էդի 100% չէ։ Էդ ինքը որ պտի փղի ոսկոր ըլներ աղբերս ինքը սև գույնի, ծեր փղի ոսկոր, էդի պտի չթափեր։ Ներկայ չներ, ինքը ցելի սև էր։ Հա, ցելի սև էր ըլնում, են ծեր փղերի ոսկորներից հա, որ ինքը իրանով սև է։ Էդի չի բանանում, չի թափում։ Էդի փեդա սովոր, էդի խապսա, էլի։ Ընկերս, հələ մի հատ պեդալը ձեռդ կանգնի, մի հատ պահի էդի ես մի հատ նկարեմ ղրգեմ սայդին, որ տենամ տոշնի չափից են կարե։ Մի հատ պահի պեդալը ձեռդ, աղբերես, պահի, էմյուս ձեռդ էլ բութ մատը տնկի էլի, որ համաձայնես դու, օքեյ է, էդի չէ, էմյուսը, էմյուս ձեռդ, աղբեր, այս հենց երկու հեռախոսը դիր, հա, այդ հենց, պահի, որ յանի օքեյ էլի դու համաձայնես, որ ծախես։ Չէ, ոնց կարողա ջոգեն էդի սարկած նկար, ասա, օքեյ Սայիդ։ Չէ, չլսվավ, մի հատ ասա, օքեյ Սայիդ։ $40 ես համաձայն եմ։ Հա, էլի $4,000 ես համաձայն եմ։ $4,000 ես համաձայն եմ։ Ավեց պիտի տարբեր Սայիդը իշը։ Աղբերս հայս իրան արդեն գրել են, որ 4-ը քոնն է, 2-ն է իմ միջնորդավճարն է։ Օքեյ Սայիդ։ Okay, Said. Էմյուս բութն էլ տնգի ընկերս։ Всё, ասա օքեյ Սայիդ։ Okay, Said. Ասա մյուսն էլ կլնի Սայիդ։ Մյուսն էլ կլնի Said։ Դե պայի դեմքիդ մեռնեմ քեզ, մի հատ աշկով տուր ու անցնենք հաջորդը կդրելուն։ Պայի դեմքիդ ընկերս, մի հատ աշկով տու, որ յանի հարց չկա էլի, օքեյ։ Էդ աշկը չէ, մյուս աշկը, աղբեր։ Ինչ տարբերություն։ Որտեւ էմյուս պեդալն ես կդրած, մեջ տարբերություն։ Աղբերեսի սաղ նյուանսներ ա, որ պտի պապահովի, հələ մի հատ ձախ աշկը տարա, յանի համաձայն եմ, հեսա կդրեմ եմ։ Բութ մատըտ էլ տնգած էդ աշկի կողը, օքեյ Սայիդ։ Okay, Said. Всё, ցավը տանեմ, օքեյ Տիգրան, դե կդրի, մյուսն է կդրի ընկերս։ Տնեցի քո չեն անհանգստանը, որ կդրեմ ես։ Չէ, աղբեր, դե 20,000-ով եք ծախի ինքես։ Էսի լրիվ սյուրպրիզ արիչ։ Հաճելի սյուրպրիզ էր, չէ։ Ինչ էլ անսամ թես պպզ աղբեր կամերայի դեմը։ Էդի զև էր տնաշ են պպզ։ Ոնց որ տրուսիկ էլ չկա հակըտ աղբեր։ Չէ, դի հանակ եմ անում։ Հա, չէ հանակ եմ անում, աղբեր էդ քո ինտիմը մեզ հետաքրքիր չի, դու պեդալը կդրի։ Աբա ինչ չես ճանաչում ինչ հանակներս ա։ Հա, էդ էլ ես ճիշտ ասում աղբեր, պրոստը ուսպեխից կորցրել եմ ընձի։ Կեդրում ա։ Հա, դե լավ ա։ Հա, Սայիդ ջան։ Հա, մի հատ է կդրելա, երկրորդն էլ կդրում ա, աղբեր, հեսա հասնում հատ է։
Հա, տեմպա տվե ավելի հարագարակ անում, հեսա պրծնում է աղբեր, 2 րոպեից պրծնում է։ Ոնց ուշանում այ դուք գնաք, ուր գնաք այ աղբեր, հեսա հասնում է, ոնց ուշանում է, չի ուշանում, 2 րոպեից տե է։ Դո չէ այ աղբեր, սպասեք, ասում եմ, հասնում է հեսա աղբեր։ Ոնց ջան վռազ ենք, որն աղբեր մարդը այդքան չարչրվել է։ Հա, երկուսն է պատրաստ է, հեսա վիդեոները երկուսով ղրգում եմ, 2 վիդեոներով է ղրգում եմ աղբեր, որ տենակ, որ հանկարծ չեթակ, պահի աղբեր ես, երկուսն էլ իրար հետ պահի կողքը, իրար կողք ձերի բռնած, երկուսի բութն է տնգած։ Всё, ասա, օքեյ Սայիդ։ Չլսվավ է աղբեր ես, լավ չես ասում։ Okay, Said. Չէ, բութը տնգած աղբեր ես, սենց յանի լավ է էլի սաղ։ Աբրես, օքեյ Said. Քիչ դիլնի, որ ինչ ունենա Արանգստանալու։ Всё։ Աղբեր ես բան արա, դե հեսա զանգեմ, դու նորմալ սալիտնի կոստյում բան կա, որ հակնես, այտենց 4 ժոմորդով չեթած։ Չէ, ախպերը շոքինից կաշում։ Չլվար սարուշկա հակնեմ էթան։ Հա, աղբեր ես փողն էլ անպայման կստուգ ես, էլի այդ մարսիկները մի քիչ մոխանաթ են։ Ո՞ր ես դիան։ Այդ կայզեր մայզերը բաց չի իշնես։ Սպասես դուք են նորվեգ անեմ, բայց։ Հա, բայց շունչդ կդրվում է, այդ խիա տենց։ Նոր կդրի ախպեր բա։ Բայց ինչ ես հակնելու, աղբեր, սարոշկա ակուրատնի։ Արոշկա շարվար։ Всё, դե մի հատ հակի աղբերս։ Մի հատ հակի, որ նկարը ղրգեն, որ իմանա, որ ինքը մոտիկն է, էլի աղբերս, եկա փող կա վրեկները, անկապ մարդու չմ վախնալու են մոտիկնան։ Մի հատ սիրուն հակնվի։ Հա, հակնվի զանգի։ Հələ հետ կայնի մի հատ նայեմ, աղբերս, մի հատ տեսքդ նայեմ։ Սայիդ, հələ պահի ձերդ աղբերս, որ ցույց տամ նկարեմ, որ տենակ ես, էլի մի հատ պահի երկուսն է ձերդ, չէ բութը չէ, պեդալները։ Կրիմինալ չէ այ աղբեր, դուք ու դաշնամուրը, հեսա մի հատ է դաշնամուրի կդրած տեղն ես նկարվում, որ ընդել տենան, էլի, որ դաշնամուրից է։ Հələ դաշնամուրի վրեն պահի, կդրած տեղը, կդրած տեղը պահի, կողքնել, որ էդ իրոք իրանն է։ Всё, Սայիդ կապույտ սարոշկով է։ Աղբերը Սայիդը չի կապնվում սարոշկով, ասմա կոստյում չկա, հետ էլի մարդ կա են։ Ասա գիշ չեմ է շոքին կոստյում հագնում էր։ Ինչ։ Ասա գիշ չէ շոքին կոստյում հագնի։ Աղբեր ասում է գիշ չեմ, ասում է ինքը լսում է, ասում է աղբեր գոնե ձեռը բռնածնի սոլի տեսք ստանա։ Ձեռը ինչ բռնած է։ Կոստյում ունես աղբեր։ Կոստյում շարանգել ջանետիկասը կապ չունի, այդպես ավելի տարօրինակ վիճակ կլինի, քան թե ինչ-որ սոլիդ տեսք աղբեր։ Բայց ինչ շլվար ես։ Ինչ շլվար ես ակել, մի հատ շլվարդ պահի։ Կապուտ շլվար է ասա։ Հա, չէ սոլիդ է շատ, բայց չստերով աղբեր։ Հա, չկոշիկ կակնում չէ։ Ունես լավ ծիծակ։ Հա, ընկեր ջան, դու հումորները սանում որ ինչ աղբեր։ Աղբեր ես ասում եմ լավ ծիծակներ ունես։ Ընտիր ծիծակներ։ Լավ կատակը միան ինչ կոշիկ ես հակնում։ Սև կոշիկներ է։ Սայի ջան կապույտ շլորով է աղբեր ես սև ծիծակներով։ Քանի րոպեից կլնես ընկերս վագաս։ Ես ինչ եմ ասում։ Թող գան իրանք CT-ի change։ Հա, Այդ իրանք դոլարը change անեն նոր տանից։ դրամով, չէ։ Հա։ Էդ էլ ես լավ տարբերակ ասում։
Ախպերս եկեք ու դեմի սիտին թողան, դե չեն ջանեն դրան բան։ Հա, դե դու սպասի, հենց չեն ջանեն զանգեմ նոր կիշնես։ Դա Հեմի դու մի հատ նայի կամերային, ասա give me drum, Սայիդ։ give me դրան սայի։ Չէ, բութ մատը տնգի, ասա give me drum։ Give me դրան սայի։ For two pedals, Or two pedals. give me drum। Give me դրան։ I don't want dollar, I don't want dollar. I want drum, I want դրան։ I like drum very much։ Չէ լավ, դի պետք չէ լավ։ Դե պետք է լավ, всё, ասա okay Սայիդ, Okay, սայի։ жду Սայիդ, Ինչ։ жду ասա։ Жду, հա, ռուսերեն։ Հա։ Ասա жду Սայիդ։